Սուսին տվել։ Հիմա ո՞վ ա սուսին տվել։ Սուսի մի հատ դժբախտ, դժգույն քաղաք էր, մեզ պետք էր Շուշի։ Вы все говно! Вы все говно! Փառուխի դեպքերը ձեզ օրինակ։ Taking off the motherfucking Կտաստո դատաստան, կպատժվես մարդասպան, 1,5 անմեղին, կավիր արյան հեղեղին, կտաստո դատաստան, կպատժվես։ We defeated Kocharyan and Sarkisyan. Մենք հաղթել ենք Քոչարյանին ու Սարգսյանին։ Ես ասում եմ, Pashinyan is no one. Փաշինյանը ոչ մեկն է։ Մարդ, որ գիտելիք ու փորձ չունի, չի հասկանում միջազգային հարաբերություններից, չգիտի ինչպես ղեկավարել երկիրը։ Was heading even a small kolkhoz. Մարդ, որ իր կյանքում մի կոլխոզ չի ղեկավարել։ Նա մեզ սադրեց, արեց անընդունելի բաներ ու պատժվեց դրա համար։ Unacceptable. Փաշինյան, նախ առհասարակ ես հիմա ներողություն եմ խնդրում մեզ դիտողներից ու հատկապես իմ որդիներից, որոնք կարող են համացանցում այսպես թերթելով պատահաբար հանդիպել այս տեսանյութը։ Ես հիմա հատվածներ կընթերցեմ ձեր հեղինակած մտքերից, էջ 19-րդ, երկրի հակառակ կողմը։ Չէ, դու տեսար այդ դատախազ քածին, գիրք է գրել, ես քո բերանը, բազմակետ, բայց գլխավորը չի գրել, ամենագլխավորը, ինչ նկատի ունես։ Ասեմ, ախպերս, պարզ ասեմ, դու գիտես ինչու նա մեզ տանել չի կարողանում, որովհետև մենք իրան չենք շինել։ Այդ կնիկը հույս ուներ, որ մենք իրան մի լավ կշինենք հերթով ու բոլորով, և ինքը վերջապես, մի խոսքով, լավ, չշարունակեմ այս միտքը։ Հետո դուք նկարագրում եք արձանի նկատմամբ ձեր ցանկությունները, ասում եք, որ նա կարծես արձանի այդպես ստինքներն եք նկարագրում, բան, ու ասում, որ նա կարծես ասում էր վերցրու ինձ։ Դրանից հետո դուք խոսում եք տարբեր աշխարհաքաղաքական կենտրոնների մասին, միևնույն է, մեջբերում եմ էլի հատվածը, միևնույն է, ամերիկացիք Գ են, եվրոպացիք էլ, դառնացած ասաց Մարկոն։ Ռուսները նույնպես, որպես հետգրություն ավելացրեցի ես։ Դուք, որ Ռուսաստան գնում եք, ասում եք Պուտինին, ինչ կարծիք ունեք իրենց մասին։ Հաջորդը, կոխեմ քո Ամերիկան, կոխեմ քո Եվրոպան, ընդհանուր առմամբ և ըստ երկրների։ Կոխեմ քո Ռուսաստանը, քո ջհուդամասոնականությունն էլ, Սորոսն էլ վրեն։ Ո՞վ է այն երջանիկը, որ մեզ կարող է ուղղորդել։ Թրամփի հետ հանդիպումներում այս մասին ասում եք, արծարծում եք, թե չեք ասում։ Եվ ինձ համար ամենատարակուսելին, անկեղծ ասած, պատերազմի դրվագում ձեր նկարագրությունն էր, էլի մեջբերում եմ։ Ամենահրեշավոր պատերազմը այն է, երբ նրա աղմուկ աղաղակը խեղդվում է ծափ ծիծաղի, երգ ու պարի, երաժշտության ու համերգների, պարգևների ու օվացիաների խառնիճաղան չխորի մեջ։ Այդ ալիքների տակ է, որ խլանում են գերվածների հառաչանքները, զոհերի մայրերի, քույրերի, կանանց ողբը, ովքեր իրենք անգամ չեն կռահում, որ իրենց որդիները, եղբայրներն ու ամուսինները զոհվել, գերեվարվել, կործանվել ու ավերվել են պատերազմի դաշտում, չունենալով անգամ պաշտպանվելու հնարավորություն, չիմանալով անգամ, որ իրենց դեմ պատերազմ է մղվում, որ ահա գտնվում են պարտության և օրհասի շեմին։ Ես տեսնում էի այդ պատերազմը, այն ծվարել էր հարմարավետ սրճարանների, աղմկոտ ռեստորանների, գիշերային ակումբների, կառուցվող շենքերի, զզվելի առանձնատների, արարողակարգային ժպիտների, մեծ ծծերի, հաստ հետույքների, անամոթ խրախճանքի հետևում։ Ես տեսնում էի այդ պատերազմի զոհերին ոզացած և դրանից երջանկացած աղջիկներին, ոզացած և դրանից հպարտ տղաների, ոզացած և դրանից շոյված մայրերի, ոզացած և դրանից արծվացող հայրերի տեսքով։ Զգում էի, որ ինքս էլ սկսում եմ ոզանալ և գուցե շուտով նույնքան հպարտ կզգամ ինքս ինձ, որովհետև հաղթածի բանակում կլինեմ, կդառնամ խորհրդանիշը այդ պատերազմում ոզության վերջնական և անշրջելի հաղթանակի։ Մեջբերման ավարտ։ Դուք նախօրոք պլանավորել էիք այս ամենը, պարոն Փաշինյան, այս նկարագրությունը, որ հետո մեր զոհվածների, մայրերի լացը, անհետ կորածների, գերիների, հարազատների մեղմ ասած ողբը պիտի խլացվի ձեր զարկած թմբուկների, ձեր կազմակերպած ֆեստիվալների, ձեր այս խրախճանքների, քեֆերի աղմուկի մեջ։ Այս ամենը պլանավորված է, ձեր պարգևատրումների, որի մասին նույնպես խոսել եք։ Շնորհակալ եմ հարցի համար։ Ես ուզում եմ ձեզ ասել, որ եթե դուք տեղյակ չեք իհարկե, որ աշխարհում կա այդպիսի երևույթ, որ կոչվում է գրականություն։ Եվ այն ինչը դուք մեջբերում եք, այն ինչ դուք մեջբերում եք, մեջբերումներ են «Երկրի հակառակ կողմը» վեպից, որը ես ինքս հրապարակել եմ իմ նախաձեռնությամբ եւ հրատարակչի գուցե նախաձեռնությամբ 2018 թվականին։ Ես դա չհրապարակված ժամանակ հրապարակել եմ «Հայկական ժամանակ» օրաթերթում, եւ ես ձեզ խորհուրդ եմ տալիս, եթե այդպիսի հետաքրքրություն կա, իմ գրքի քննարկումներ նախկինում եղել են, կարող ենք եւս մեկ քննարկում իրականացնել, եւ դուք էլ կարող եք մասնակցել եւ ձեզ հետաքրքրող դիտարկումները անել։ Ես վարչապետի բրիֆինգի ժամանակ չեմ պատրաստվում գեղարվեստական գրականության դրվագներ քննարկել։ Գառլախված վիժվածք։ Եվ ձեր մաքսիմումը էդ է։ Вот такая хуйня, вот такая хуйня. И вроде бы все есть. И даже что поесть.